Արևծես, Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այսօր Սամվել Ղարաբեդյանը կթարնար 60 տարեկան։ Այսօր ադրբեջանական զինյալ ուժերի երասխի հատվածը գրագեր են հայկական թիրքերի ուղությամբ։ ԵԱՀ Գմինսկի խումբի համանախագահները անհրաժեշտ կհամարեն առանց նախապայմաններու փանակցությունները եւ Արցախի հիմնախնդիրի համաբարփակ կարգավորումը։ Ցեղասպանության դարելիցին եզիները հանդես խոքան բահանջով։ Արեմեդյան Հայաստանի վաննահանքին մեջ չհեղեղ է։ Երեփունի հնակիրական բեղումները ավարտվել են։ Հովհաննես Թումանյանի թանգարան 3-րդ բաժին։ Այսօր հուլիսի 30-ին գլրանար հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող Հայաստանի հիմնադրամի նախագահ Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի հիմնադիր անդամ հուշարձանակեց Սամվել Ղարաբեդյանի 60-ամյակը։ Ամեն ինչի իմաստը քերակույն արժեքը հայրենիքն է, սրբություններու սրբոցը։ Բոլորս կյանքի մեջ ունենք կիսացկած աշխատանքներ։ Կարևորը պատկանն է սերունդներուն, որոնք չի հանցնվին և շարունակեն գրիվը։ Մենք արմատի խնդիր ունենք, ինչ պետք է անել, որ չչորանա այդ արմատը։ Պետք է սնուցել բոլոր ազգային ուժերը, որոնք կվերակենդանացնեն, կվերականգնեն մեր ազգային նկարագիրը։ Ամենաճշմարիտ, ամենաազնիվ արժեքը հայրենիքն է։ Մարդուն ազնվացնող, վեհացնող և վեր բարձրացնող արժեքը ևս հայրենիքն է։ Սամվել Ղարաբեդյան։ Արմատներով Արեմեդյան Հայաստանի դուրուբերան աշխարհի արժեշ Խավարի Փերթախյուղեն Սերած Բաղդասարի Հերթաստանի շարավիղները ներ Սամվել Ղարաբեդյանը, ծնված մայրաքաղաքի մեջ։ Թեր պատանե հասակ հայրենի փնությունն ուսումնասիրելու մղումով շրջակայաձ է ողջ Հայաստանը, իսկ 1978-ին սկսած լուսանկարած, չափած, նկարագրած է ամբողջ պատմական Հայաստանի հայկական հուշարձանները։ 3 տասնամյակի ընթացքին հետազոտած և ցուցակագրած է հայ ճարտարապետության հազարավոր նմուշներ։ Անբազմաթիվ քյուղերու, քյուղադեղիներու, հանդամասերու առաջին հետազոտողն է, հարյուրավոր հուշարձաններու առաջին լուսանկարիչը, չափագրողը, հայտնաբերողն ու դեղորոշողը, հազարավոր վիմագրերու առաջին ընթերցողն ու հրադարագիչը։ Ուշագրավի այն փաստը, որ հետազոտություններու առաջնայնությունը դված է այն տարածքներում, որտեղ առավել վտանգված եղել են մեր պատմական հուշարձաններն ու մշակութային արժեքները։ Գազմած է դարբեր մարզերու հուշարձաններու քարտեզուղեցույցները։ Արցախի հանրապետության տարածքին չափագրած ավելի քան 200 հուշարձան, լուսանկարած է 24,000 կադր։ Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի Երևանյան գրասենյակի հայրենաբաշտ ղեկավարը ապրած է ընդամենը 58 տարի, բայց իր անվանն ու իր աշխատություններուն թարեր են վերաբահված։ Հուլիսի 30-ին ադրբեջանական զինված ուժերը հերթական անգամ սատրանքի թիմած են հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանյան ուղությամբ։ Արմեն Պրեսին այս մասին հայտնած է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Մասնավորապես ժամը 11:20-ին մինչև 11:30-ը ադրբեջանական ստորափազանումները Տիբուգահար զենքեր են և դարբեր դրամաչափի հերացկային զինադեսակներ են գրակփացած են երասխի հատվածը տեղակայված հայկական թիրքերի ուղությամբ։ Պատասխան գործողություններով հակարագորդի գրակը թաթրած է, հայկական կողմի դժվարացներ չկան գսվի հաղորդակրության մեջ։ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահները հանդես եկած են հայտարարությամբ, հայտարարության մեջ մասնավորապես կսվի. Համանախագահները մտահոգությամբ կվերաբերվին Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով տեղի ունեցած վերջին միջատեպերուն ներառյալ զոհերու և մարդկային գորուստներու մասին հաղորդակրություններուն։ Համանախագահները գոչ ուղղած են Հայաստանին և Ադրբեջանին անհապաղ նվազեցնել լարվածությունը, ձերնբահ մնալ սատրիչ հրեդորապանութենեն և գործողություններեն, ամբողջությամբ կատարել իրենց պարտավորությունները նոյեմբերի 9-ի հայտարարության և հրատարակի մասին այլ պայմանավորվածություններու համաձայն։ Համանախագահները վերահաստատած են հակամարտության բոլոր մնացած հիմնական հարցերու փանակցված համաբարփակ և գայուն կարգավորման անհրաժեշտությունը և գոմերուն գոչ կուղեն հնարավորինս շուտ վերադառնալ փանակցություններուն համանախագահներու հովանիի ներքո։ Համանախագահները վերահաստատել են իրենց համառաջակցությունը ԵԱՀԳ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի և անոր խումբի շարունակական չանքերուն։ Եվրոպայի եզիներու համագարկող միությունը օգոստոսի 1-ին 7-ի ժամանակահատվածը իրականացնել լայնածավալ հանդիպումներ, պահանջելով 2014-ի օգոստոսի 3-ին Շենգալի մեջ Դաեշի կողմի իրականացված սպանդը ճանաչել որպես ցեղասպանություն, ենթարկել քրեական պատասխանատվության ցեղասպանության համար պատասխանատու անձերու, մասնավորապես Դաեշին, փրկել թերևս Դաեշի ցերկը գտնվող եզդի կանանց և երեխաներուն, ինչպես նաև ճանաչել Շենգալի ինքնավար գարքավիճակը։ Գերմանիայի մեջ եզդիական շատ հաստատություններ և գազմագերբություններ հանդես եկած են համատեղ հայտարարությամբ 2014 թվականի օգոստոսի 3-ին Շենգալի կոտորածի 7-րդ դարելիցի գաբակցությամբ։
Հայդար Արության մեջ կսվի այս ցեղասպան հարցակման միջոցով Պորտեցին եզդիական հասարակությունն ու հավատը ամբողջությամ ոչնչացնել։ Հայդար Արությունը գիհիշեցին է, որ հազարավոր մարդիկ սպաննվեցան, հազարավոր կանայք եւ երեխաներ, իսկ անոնց մի հազարավորներ թեր անհետ կորած են։ Հայդար Արության մեջ նշված են նաեւ հետեւյալ պահանջները, որոնք կվերաբերվին նաեւ Իրաքի, ԿԹԳ-ի եւ Եվրամիության եւ Եվրոպայի թերերուն ցեղասպանության եւ անոր հետեւանքներու հարցով։ Իրաքը պետք է ճանաչի Շենգալի ինքնավարությունը, վարչագազմի եւ գարկավիճակը համապատասխան իր սահմանադրությամբ։ Ամերիկա Միացյալ Նահանգների, Եվրոպական եւ միջազգային ինստիտուտները պետք է դադարեցնեն եզդիներուն թուրքական պետությունով սպառնալիքները։ Քրդական դեմոկրատական գուսակցությունը պետք է դադարեցնե իր համագործակցությունը թուրքական պետության հետ եւ ճանաչի Շենգալի ժողովրդի կամքը։ Մինչ արևմտյան Հայաստանի շարք մշրջաններու մեջ մոլեկներ են անդարային մեծ հրթեհները, որոշ շրջաններ չի դադարիր արատ տեղումները, առաջացնելով սելավ ու չրհեղեղ։ Այդ շրջաններեն մեկ արևմտյան Հայաստանի Վան նահանգն է, որու Սարայ, Օզլապ և Բաշկալեկավարներուն մեջ տեղի ունեցած չրհեղեղի պատճառով տասնյակ քաղաքացիներ մնացել են ճանապարհին, իսկ տասնյակ մանր եղջերավոր անասուններ սատկեր են։ Վնասվել է նաև մեկ բեռնադար ինքնաշարժ, չդիմանալով ջուրի հոսանքին, բաժնված է երկու մասի։ 4 կավարներ ու 13 թաղամասեր չրհեղեղ են ավիրված ճանապարհներու նորոգման աշխատանքները սկսած են։ Երևանի հնավայրին մեջ Երևանի հնագիտական բեղումները ավարտելու գաբակցությամբ Երևանի փոխքաղաքապետ Քայանե Մելքոմ Մելքոմյանի եւ Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսայի թեսպան Ժոնաթան Լակոդին ներկայացուցին 2021 թվականի առաքելության ուսումնասիրություններու արդյունքները։ Մելքոմ Մելքոմյանն ու Լակոդը շրջեցին հնավայրի տարածքը, ծանոթացան գալարված աշխատանքներուն, այնուհետև ասուլիսով հանդես եկան։ Իր խոսքին մեջ Ջոնաթան Լակոտն ընդգծեց, որ այս ժառանգությունը բավական կարևոր է Երևանի եւ ընդհանուր տարածաշրջանի պատմության համար։ Այս Ֆրանսիայի կողմը Հայաստանի մեջ իրակորձվող ժառանգության ոլորտին ընդհանուր մեծ ծրագիրներու մաս կգազմ է։ Ֆրանսիան Հայաստանի հետ կսկսի ժառանգության պահպանման համագործակցություն, քանի որ հայկական ժառանգությունը վտանգված է։ Մենք կցանկանանք Հայաստանի կողքին լալ, որպեսզի պահպանենք այդ ժառանգությունը եւ արժեվորենք, նշեց Լակոտը։ Արկելոս Սանկարանի դնորեն Միքայել Բադալյանը շեշտեց, որ այս հնավայրը շատ կարևոր նշանակություն ունի ոչ միայն Հայաստանի մեջ, այլ եւ ամբողջ տարածաշրջանի հնագիտության ուսումնասիրության համար։ Այս ուսումնասիրություններու մասին տեղյակ են բազմաթիվ հնագետներ եւ ամենահեղինակավոր ուրարտակետներու կողմէ արժանացել են ամենափարցեր քննադանքին, ասաւ Բադալյանը։ Հիշեցնենք 2008 թվականին ի վեր Երևանի ամրոցին մեջ կիրականացվի հնագիտական բեղումներու լուրջ ծրագիր։ Այսօր Western Armenia TV-ի եթերով գամփոփենք եւ ցերթադին կհանցնենք Հովհաննես Թումանյանի թանգարանի մեջ նկարահանված տեսանյութերու երրորդ բաժինը, որտեղ կարող եք տեսնել, թե ինչպես եւ ինչ պայմաններով ապրած է ամենայն հայոց բանաստեղծը։ Տեսանյութի մեջ կցուցադրվի անոր աշխատասենյակը, հյուրասենյակը, աղջիկներու սենյակները, որտեղ ցուցադրված են հայերուն բնորոշ յուրահատուկ եւ ազգային ոճը։ Կներկայացվի պատմություններ իր եւ ընկերներու հետ հանդիպումներն, ձավալած կորձունեութենան եւ այլն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Գևորգ Խաչյանի կատարողությամբ զուլո ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։